ինչպես դուք եք ձևակերպում, կուրացման պրոցես կա։ Ես կխնդրեի դուք խոսեիք այս մասին, ինչու դուք շարունակ այս պնդումն եք անում, երբ իշխանությունը ճիշտ հակառակն է ասում եւ հիմա էլ այսինքն իրենք որևէ հիմնավոր բան դրա տակ ասում են չկա, դուք շարունակում եք նույնը պնդել, ինչու։ Գիտեք, չէ՞ որ ես փաստաբան եմ, որ խոսում եմ, փաստերով եմ խոսում։ Ուրեմն 2024 թվականի ապրիլ ամսին Ազգային ժողովի Պաշտպանության հանձնաժողովի նախագահը մի հարցազրույցում Ազատության ռադիոկայանում տված, ասաց, որ վարչապետը գաղափար ունի, որ փնտրեն իրենք գտնեն 1.5 միլիոն ցեղասպանության զոհերի անուն ազգանունները, ինչպես նաև նրանց զոհվելու հանգամանքները, այսինքն քննչական ինչ-որ աշխատանքների վերաբերյալ քննարկում էր գնում։ Դուք պատկերացրեք, որ մարդիկ բան են առաջարկում, չգիտեմ, գնալ Դեր Զորի անապատ կամ ցեղասպանության մյուս վայրեր, հա, եւ այնտեղ ինչ-որ բաներ անել, փնտրել մարդկանց անուն ազգանունները, դեպքերը ոնց են ցեղասպանվել, բան։ Դա հին թուրքական թեզ է, որ պնդում են առաջ բերում, որ 1.5 միլիոն զոհ չի եղել, Խոսեցին, բայց զոհ չի եղել, եկեք հանձնաժողով ստեղծենք, քննարկենք, չգիտեմ ինչ, այսինքն այս թեզը մտցվել է քննարկման մեջ։ Հետո երբ որ մենք սուր քննադատեցինք, ինքը մի հատ էլ հարցազրույց տվեց, ասեց դա իմ գաղափարն է եղել, վարչապետինը չի եղել, եւ խիստ նկատողություն է ստացել։ Ամեն դեպքում այդ թեզերը, երբ որ դրվում են շրջանառության մեջ, դրանք կոնկրետ նպատակ ունեն եւ Հայաստանի ներսում գործում է թուրք-ադրբեջանական փափուկ ուժ։ Ինչ ա սա նշանակում, որ ոչ թե ինչ որ պատերազմական գործողություններով, այլ փափուկ ուժով փորձում են մարդկանց մտքերը, մարդկանց մտածմունքները, պատկերացումները, իրենց անցյալի, իրենց հիշողության, ազգի հիշողության, ազգի անցյալի, ազգի վերածնունդի մասին սկսեն ռևիզիայի ենթարկել։ Այդ իրենց սիրած բառն չէ՞ ռևիզիան։ Սկսում են ռևիզիայի ենթարկել, վերանայել այդ պրոցեսը։ Ինչ ա սա նշանակում, որ բայց միգուցե մի հատ նայենք, տենանք այս ցեղասպանությունը ոնց ա եղել, մենք դեռ պետք է հասկանանք։ Ամբողջ աշխարհը գիտական մակարդակում, իրավական, քաղաքական, պատմական հասկացել է եւ գիտականորեն հաստատված է, որ ցեղասպանություն եղել է։ Ես հիշում եմ Ամերիկայում, երբ որ սովորում էի law school-ում, իրավաբանական դպրոցում, մեր դեկանը, այսինքն իրավաբանական դպրոցի գլխավոր մարդը, ռեկտոր, ինքը ներկայացրեց մի գիրք, որտեղ ցեղասպանությունների մեջ հայոց ցեղասպանությունը նշված էր massacre, այսինքն զանգվածային սպանություններ։ Եվ ես իմ բողոքի ձայնը հնչեցրեցի, հրեա էր պրոֆեսորը։ Ներողություն խնդրեց, ասեց վեճ ունեինք համահեղինակներով, սենց ենք ձևակերպել, հաջորդ թողարկման մեջ գրքի գրելու ենք հայոց ցեղասպանություն։ 2009 թվականի բան եմ ձեզ պատմում, Միացյալ Նահանգներ, Մինեսոտայի համալսարան։ Հիմա մարդիկ 2024 թվականին, 25 թվականին, 26 թվականին ինչ են քննարկում, որ մենք լինենք, մենք լինենք արտաքին, նայեք, արտաքին քաղաքականության մեջ, արտաքին քաղաքականության մեջ այս հարցը պետք է միշտ լինի։ Ծայրահեղությունից ծայրահեղություն կա, կա ուրացությունը ծայրահեղությունը, կա առաջնահերթություն դրոշակի պես բերել առաջին պլան, դա նույնպես ծայրահեղություն է։ Բայց արտաքին քաղաքական մեր հարցերի մեջ պետք է լինի, որովհետև այն ունի անվտանգային նշանակություն մեր համար։ Օրինակ, ինչ որ եղել է հայոց ցեղասպանության ժամանակ 111 տարի առաջ, ինչի մասին է եղել, որ հայերը չպետք է այստեղ ապրեն, մեր համար խնդիր են, հայերին պետք է կոտորել եւ կոտորում են։ Հետո գալիս է, օրինակ, բան, Արցախում էթնիկ զտում։ Էլի հայերը չպետք է այստեղ ապրեն, մեզ խանգարում են եւ էթնիկ զտում պետք է լինի։ Հետո գալիս է միջանցքի խոսակցությունը, չէ՞, ինչի մասին է։ Մենք պետք է գնանք գանք, բայց դուք այստեղ չպետք է կանգնեք։ Միջանցքի թեման ինչի մասին է։ Մենք պետք է գնանք գանք, մեր բեռները տանենք, բերենք, չգիտեմ ինչ անենք, բայց ձեր սահմանապահը այստեղ չպետք է կանգնի։ Երբ որ դու միջազգային գործընկերներին, օրինակ, չեմ, Ամերիկայից, Մեծ Բրիտանիայից ներկայացնում ես խնդիրը այս ոճով, պատմական ընթացքը ցույց ես տալիս։ Մարդը քեզ հասկանում է, թե ինչ է կատարվել այն ժամանակ ու ինչ է կատարվում հիմա։ Բայց երբ որ դու կտրում ես այդ ամեն ինչը, աղճատում ես, մի հատ նայենք դրանք ցեղասպանությունը ոնց ա եղել, հուշահամալիրը ոնց են կառուցել, բան, հուշահամալիրը կառուցվել է, հա, դա ինչ ա եղել, դա եղել է հայ ժողովրդի վերածննդի ժամանակաշրջաններից մեկը։ Վերջին հաշվով ցեղասպանության հարցի բարձրաձայնումը, անկախական շարժումը, նույն ԱՄԿ-ի, հա, անկախական շարժումները նույնպես սկսվել են այս հարցերը հիշելուց, մեր պատմական հիշողության մեջ արձանագրելուց եւ մեր պատմական հիշողության մեջ այն ոչ թե պահանջատիրության իմաստով եմ սա ասում, այլ մեր իմունիտետի, ազգային իմունիտետի բարձրացման, պաշտպանության համար։ Զարմացած ասում եք առաջնահերթություն սահմանելը նույնպես ծայրահեղություն է, բայց այս իշխանությունը ՔՊ նկատի ունեմ իր նախընտրական ծրագրում, կառավարության ծրագրում, այդ թվում ազգային ռազմավարության մեջ հստակ նշել է, որ դա մեր առաջնահերթություններից է հասնել միջազգային ճանաչմանը, ջանքեր ներդնել եւ այլն։ Մի րոպե, որ ծրագրում։ 21-ի։ Հա, ես զարմացա, որովհետև հիմա իրենք հանել են արտաքին քաղաքական օրակարգից, հա, բայց հիմա հանվել է, ինչը բերեց այս փոփոխության, որ այսօր Փաշինյանը իր ուղերձում արդեն ասում է, դե մենք ունենք 29743 քառակուսի կիլոմետր, թեր բնակեցված է մեր տարածքը, Սինգապուրի հետ է համեմատում, որ հանգիստ կարող ենք այդ տարածքում երջանիկ ապրել, հետևաբար պետք է ծալենք, դնենք դարակում այդ հարցը։ Հայոց ցեղասպանության հարցը Հայաստանի 29000 ժամանակին 800 էր ասում, այսինքն բանա փոխվե։ Լավ, ամեն դեպքում հայոց ցեղասպանության հարցը այս Հայաստանի տարածքում բնակվելու, չբնակվելու հետ կապ չունի։ Դրանք ինչու են փորձում իրար կապել, որ իբր թե հայոց ցեղասպանության հարցը բանա տարածք պահանջելու մասին խոսակցություն է, եւ ով որ խոսա, ասեն դու պատերազմ ես ուզում, դու պատերազմ ես ուզում, դու պատերազմ ես ուզում, եւ դրանով մարդկանց դրեցնել։ Հարցը ուրիշ բանի մասին է, հարցը այն մասին է, որ մենք ունենք պատմություն, ունենք վատ ժառանգություն ցեղասպանության տեսքով։ Եվ այս վատ ժառանգությունը մեզ զգոն է պահում, որ մենք լինենք ուշադիր մեր հարևան երկրների հետ։ Մենք ով է պատերազմ ուզում Հայաստանում հարևան պետությունների հետ։ Մենք լինենք ուշադիր, զգոն եւ անվտանգային երաշխիքներ ունենանք նրանց հետ հարաբերվելիս։ Էս սրա մասին է քննարկում։ Իրանք աղավաղում են, մանիպուլացնում են, բերում են, մտցնում են մի դաշտ, որ այդ դաշտում անպայման պետք է մանիպուլյացիայի տեսքով սա օգտագործել, եւ ունենք այն ինչ որ ունենք, այսինքն արդարացնել Հայաստանում այսօրվա ուրացության խոսույթը, մանիպուլացնելով, որ իբր ով որ ազգային որևէ բան ասում է, ուրեմն պատերազմ է։ Հիմա դուք որ գաք իշխանության, ինչ եք անելու, հետապնդելու եք այդ հարցը, առաջնահերթություն։ Երեկ ես թեզերից մեկը ներկայացրել եմ, որը վերաբերում է, օրինակ, Արցախի էթնիկ զտմանը։ Մենք միջազգային նախադեպ ունենք հենց հիմա, որ Հարավային Աֆրիկայի Հանրապետությունը դիմել է Արդարադատության միջազգային դատարան 23 թվականին Գազայում ցեղասպանության հարցով։ Այդ կոնվենցիայի մաս ենք նաև մենք։ Հայաստանի Հանրապետությունը, ես լոբինգ եմ արել, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է այդ կոնվենցիային համաձայն նույնպես դիմի դատարան Արցախի էթնիկ զտման հարցով։ Սա ինչ կտա մեզ։ Սա գոնե այսօր, եթե մենք դարած լինենք 23-24 թվականին, գոնե այսօր Ադրբեջանը կվախենար, օրինակ, Արցախում մեր եկեղեցիների ոչնչացումից։ Ինչու՞, որովհետև դա նույնպես կոնկրետ էթնոսի հետքերը մաքրելու, ոչնչացնելու ցեղասպանական գործողության մի հատված է։ Նիկոլ Փաշինյանը երեկ դատապարտում է Թուրքիայի դրոշ վառելը, բայց ոչ մի խոսք չասաց Ստեփանակերտի եկեղեցու ոչնչացման վերաբերյալ։ Գիտեք, ես մի բան ասեմ, Ադրբեջանը իր պահվածքով եւ նաեւ Թուրքիան իրենց պահվածքով ամեն ինչ անում են, որ Հայաստանում ռացիոնալիզմը մեռնի։ Ինչ է սա նշանակում։ Ռացիոնալիզմի համատեքստում դրոշ վառելը մենք էլ ժամանակին ասել ենք, որ դա պետություն չունեցող ազգի բան է, այսինքն երբ որ պետություն ունես, դրոշ վառելը սազական չի քո ազգին, պետություն չունեցող ազգերը բան անում են նման բաներ, բայց երբ որ այդ ռացիոնալիզմը մեռնում է, օրինակ, կոնկրետ եկեղեցու փլուզումով, ոչնչացումով Ստեփանակերտում, արդեն մարդիկ չեն կարողանում լսել ռացիոնալ խոսք դրա վերաբերյալ։ Հիմա իրենք այդ որ դատապարտել են, լավ դատապարտել են դրոշի այրումը, ես հասկանում եմ, կա դիվանագիտություն, կա հարաբերություններ։ Եկեղեցու փլուզումը, եկեղեցիների ոչնչացումը Արցախում ինչու չեն դատապարտել։ Ես կոնկրետ օրինակ եմ բերել, որ իսրայելցի մի զինվոր Լիբանանի տարածքում Հիսուս Քրիստոսի խաչը կոտրել էր, նկարը կա էլի։ Եվ այս նկարը համացանցում տարածվում է։ Ամբողջ քրիստոնյա աշխարհը սկսում է քննադատել Իսրայելին, հետո Իսրայելի բոլոր պաշտոնատար անձինք սկսում են հերթով ներողություն խնդրել, ափսոսանքի խոսքեր ասել, բան, եւ հետո տեղադրում են նկար, որ խաչը ուղղել են եւ շտկել են, կոտրված է եւ ամեն ինչ նորմալ է։ Հիմա երբ որ Հայաստանը ձայն չի հանում, քրիստոնյա ոչ մի ժողովուրդ, ոչ մի ինստիտուտ, որևէ քրիստոնյա եկեղեցի, բացի մեր եկեղեցին նկատի ունեմ, չի միանում այն արշավին, որ դատապարտի, որ քրիստոնեական ժառանգությունը, մշակույթը, առաջին քրիստոնյա ազգի մշակույթը, դուք որ ինչ եք ոչնչացնում Արցախում։ Եվ դրանով նաև Ալիևը շատ անկեղծ է, այս էլ ասեմ ու ամփոփեմ այս մասը։ Ինչու՞։ Որտեւ Ալիևը հայ ժողովրդին դրանով ուղերձ է տալիս, որ ձեզ որ ասում են մենք նախաստորագրել ենք խաղաղության պայմանագրի տեքստ, նախագիծը, դա մի խաբվեք հայ ժողովուրդ, որովհետեւ մենք ձեր հետ խաղաղության պլաններ չունենք։ Եթե խաղաղության պլաններ ունենայինք, այդ եկեղեցի այլի կթողեինք, եթե ամեն ինչ բացվելու է, խաղաղ է լինելու, դե կգնանք կգանք, մոմ կվառենք, չէ, ինչն է պատճառը, որ անպայման քանդվի։ Այսինքն Ալիևը անկեղծ հայ ժողովրդին ասում է, որ ձեզ խաբում են, մենք ձեր հետ կապված խաղաղության պլաններ չունենք։ Բաներ չունենաք եւ դրանով նաեւ օգնում է հայ ժողովրդին, որ հետ գա իր արմատներին եւ հասկանա, որ իրան խաբում են, մանիպուլացնում են, լավ ապրելու ցմփ բան էս համերգների, բաների, խորովածի, էս ուտել խմելու բանի համատեքստում էլի, ուրիշներն է թող։ Ալեն Սիմոնյանը հենց Ստամբուլում այսպիսի մի հայտարարություն արեց, ասում է, որ Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատմանը խոչընդոտում է Ադրբեջանը։ Հենց Ստամբուլում նման հայտարարություն արեց։ Ըստ ձեզ, սա Նիկոլ Փաշինյանի կամ այդպես համաձայնացված էր, հա, գործադիր հետ քաղաքականության հետ ու ինչ ուղերձ էր սրանով հաշվի առնելով, որ հենց Ստամբուլում է, հա, նման հայտարարություն։ Տեսեք, ես կարծում եմ սպիկերի դերը միշտ Հայաստանում օգտագործվել է, որպեսզի ավելի ազատ այլ մեսիջներ տրվի, կարծում եմ այդ համատեքստում է, բայց դա խոստովանություն այն ամոթալի վիճակի մասին, որ ունենք հայ-թուրքական բանակցային տրակում, որովհետև այդ տարածք, այդ պրոցեսը նշանակում է, որ մեզ այն ժամանակ խաբել են, որ դիվանագիտական անձնագրերի համար սահմանը բացվելու է, ցամաքային սահմանի մասն է խոսքը գնում։ Հետո նորից են խաբել, հետո նորից են խաբել։ Այն ժամանակ, երբ որ դա խոսակցությունը գնում էր, դեռևս հայ մարդիկ ապրում էին Արցախում, Մեսրոպ Մաշտոցի հիմնած դպրոցում դպրոց էին գնում, աղոթում էին, այսինքն այդ խաբկանքը շարունակվում է։ Հիմա միտեղ մի բան ասել, իրենք են չէ մեղադրում, որ նախկինում բանակցել են մի բան, եկել ժողովրդին ասել մեկ ուրիշ բան։ Հիմա իրանք ինչ են անում, իրանք ժողովրդին ասում են ամեն ինչ լավ է, նորմալ է, բացվում է, բան, հեսա առևտուր եւ այլն եւ այլն, միակողմանի առևտուր ենք անում, եւ որից հետո գնում Ստամբուլում ասում են բանա, դե ժողովուրդ ջան, դե գիտեք, դե բան, Ադրբեջանը ձեզ խանգարում։ Այսինքն Թուրքիայի պես հզոր երկիր ուզում է սահմանը բացի մեր հետ, Ադրբեջանը չի թողում, հա։ Պարոն Մարուկյան, Էդ են ուզում Այսինքն ասել։ կարող ենք ասել, որ հաշվի առնելով, որ Ռուբինյանն է, հա, այդ բանակցությունները վարում, նրա այսպես աշխատանքի, այդ ապարդյուն աշխատանքի հետևանքն է, սա Գիտեք, այսինքն դուք մտածում եք, որ մի մարդ պետք է բանակցի ու դա բացվի։ Գլխավոր պատասխանատուն արտաքին քաղաքական վարչապետն է։ Այդտեղ ոչ Ալեն Սիմոնյանին է պետք է առանձնացնել, ոչ Ռուբին, կոնկրետ գլխավոր պատասխանատու կա։ Հայկական կողմը ճիշտ չի աշխատում, թե Թուրքիան չի։ Հայկական կողմը ի սկզբանե գնացել է մի ճանապարհով, որ իբր բանակցությունները գնում են առանց նախապայմանների։ Բոլոր տեքստերում Թուրքիան համաձայնվել է, որ գրվի, որ առանց նախապայմաններ են բանակցում, բայց միևնույն ժամանակ բոլոր նախապայմանները իրենք դրել են սեղանի վրա։ Դա եղել է սկզբից Արցախյան հիմնախնդիրը, հետո միջանցքի հարցը եւ այդպես շարունակ։ Հիմա Մի քանի քաղաքական հարց էլ էլի, եթե կարելի է, պարոն Մարուկյան, ինչ Կարող եղավ այս ձեր կողմից է։ եւ Հովիկ Աղազարյանի հետ, ինչ տեղեր չկարողացաք միասին կիսել եւ ձեր նախընտրական քարոզարշավի, ընդհանրապես ընտրական փուլի մեջ եք մտել, ով է փողը տվել, ով է ֆինանսավորում։ Ոչ մի բան չի եղել մեր միջև, ամեն ինչ նորմալ գործընկերային հարաբերություններ կան։ Ինչ վերաբերում է մեր նախընտրական արշավին, ես հիշեցի մեր համագումարը 15 թվականին։ Համագումար էինք անում եւ լրագրողները հարցնում էին, բա ձեզ փող որտեղից, որ համագումար եք անում։ Հիմա այդ նույն բանն եմ հիշում։ Այսինքն 19 քաղաքական միավոր գրանցվել է ընտրություններին մասնակցելու եւ բոլորին հուզում է, որ միայն այդ Լուսավոր Հայաստանն էս ոնց է անում։ Ուրեմն ես ձեզ ասեմ, Լուսավոր Հայաստանը ոչ տրադիցիոն արշավ է անում, շտաբեր չի բացում, դուք մեր մեծադիր բաներները չեք տեսնում, այսինքն մենք իրականացնում ենք smart campaign, խելացի արշավ։ Ինչ է սա նշանակում։ Մենք նոր տեխնոլոգիաներով մեր խոսքը հասցնելու ենք մարդկանց։ Մեր միակ պրոդուկտը այս ընտրություններում մեր գաղափարն է ու մեր խոսքն է։ Մենք ամենաճանաչված, 5 ամենաճանաչված քաղաքական բրենդներից ենք, այսինքն բրենդը հայտնի դարձնելու խնդիր չունենք, ինձ կամ մեր թիմը։ Դավիթ Խաժակյանը մեր ներկայացուցիչն է կենտրոնական ընտրական հանձնաժողովում, մեր նախընտրական թիմի անդամ է, կուսակցությունից դուրս եկած մարդիկ կան, այո, նրանք չկան, չեն կարող լինել, որ ուզեն անել։ Ես էս ավարտեմ, էլի։ Ես ուզում եմ նաև լրագրողներին մի խնդրանք ներկայացնել կամ կարող պահանջ։ Դա այն է, որ դուք դարձրել եք ընտրությունների վերաբերյալ խոսույթը փողի խոսույթ։ Այսինքն, ով առաջին, մի րոպե, մի րոպե, ով առաջին հայացքից, ասեմ, ով առաջին հայացքից փող ունի, հա, տպավորություն է, որ ինքը լեգիտիմ ընտրություններին եւ քաղաքականությանը մասնակցելու իրավունք ունի։ Այդպես չի, ժողովուրդ ջան։ Այդպես չի։ Մենք դրանով կայլասերենք ամբողջ քաղաքական պրոցեսը։ Այսինքն, ով փող ունի, նա կարող ընտրություններին մասնակցի, ով որ առաջին հայացքից չէ, ախր չի կարելի։ Էլի սրանք Ինչ եմ ասում, ինչ եմ ասում։ Պիտի հաշվետվություն Հեն ասում է, հա, բայց հաշվետվությունը տված է, մտեք նայեք, կտանք, ինչ խնդիր կա։ Մենք անցած ընտրություններում ամենակիչ գումարով, ամենակիչ Գորգիսյանի ականջները, հա։ Կարպիս Փաշոյանի։ Հստակեցնել, պարոն Մարուկյան, ասում եք վարչապետի թեկնածու չունենք, բայց ցուցակը դուք եք գլխավորում։ Այո։ Ինչ է նշանակում չունեք վարչապետի։ Ասեմ, մենք ի սկզբանե հայտարարել ենք, որ չենք մտնելու այս վարչապետական գզվռտոցի մեջ, երբ որ բոլորը հռչակում են, որ իրենք պետք է լինեն վարչապետ եւ վերջ։ Սա նաեւ մի պրոցես էր, որը նախընտրական դեռևս կոնսոլիդացիայի շրջանում խանգարեց կոնսոլիդացիաներին։ Մենք ի սկզբանե ասել ենք, որ այդ ամբիցիան չի կարելի առաջ մղել։ Այս ընտրությունները պատգամավորների ընտրություններ են։ Մի հատ մարդիկ թող սկզբից պատգամավոր ընտրվեն, հետո վարչապետական ամբիցիաները քննարկենք։ Այո, ցանկացած համամասնական ցուցակի առաջին համար տվյալ ուժի ֆորմալ վարչապետի թեկնածուն, օրինակ, գնալու այն բանավեճին, այն գլխավոր, չէ, բայց մենք ասել ենք, որ մենք չենք մտնելու այդ իմաստով այդ բանավեճի մեջ, որովհետեւ ինքը անիմաստ քննարկում է, անիմաստ։ Այո։ Անցողիկ շեմը, անցողիկ շեմը արդեն հաղթահարել ենք, որովհետեւ դեռ երբ որ չէինք հայտարարել, որ ընտրություններին մասնակցում ենք, դրանից քիչ էր պակասում։ Երբ որ հայտարարեցինք, բնականաբար դիրքավորումը բերեց արդեն հաղթահարելու։ Այսինքն այս պահին հաղթահարելու։ Այո, այո, հանգիստ։